Թյունին շատ սիրելի հետևորդներ, ինձ շատ սիրելի բարեկամներ, հայեր, Հայաստան, ամբողջ Սփյուռքի հայերին է ողջույներս, սիրում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին, այսօր պատրաստելու ենք հայկական, մեր ավանդական, ամենահամեղ մածունով գաթա, կլոր գաթա, չի կլոր գաթա վերջերս ենք պատրաստել, հիմա էլ մյուս տեսակն ենք կտրտովի գաթային պատրաստելու, բոլորի կողմից շատ սիրված, բայց մինչ այդ լայքեր ենք դնում, որպիսի մյուս ազգերի այսպես ասեմ, մեր ալիքները տարածվեն, մեր այս համեղ ուտեսները տարածվեն, որպիսի իրենք չասեն, որ դա իրենցն է, որովհետև իմ բոլոր տեսանյութերի մեջ նա մանավանդ ավանդական տեսանյութերի տակ նրանք գալիս և գրում են, որ դա իրենցն է, գաթան իրենցն է, տոլման իրենցն է, այս մեկը, մեկը, դե իհարկե ես ուշացում չեմ դարձնում, բլոկում ենք ու գնում ենք, բայց երբ որ լայք ենք դնում, տեսանյութը արագ է տարածվում և իրենք են նախանձից մեռնում են։ Սիրելիներս, հիմա պատրաստում ենք գաթան, ես պատրաստել եմ բաղադրիչները, ալյուրի վրա ավելացնում ենք մի քիչ աղ, ալյուրի կանակը 400 գրամ է, ես տեսանյութի ներքևում գրելու եմ բոլոր բաղադրիչները, ինչպես նաև խորիզի, ինչպես նաև գաթայի, բայց այսպես էլ կասեմ, մեկ թեյի գաթան ավելացնում ենք սոդա 400 գրամ ալյուրի վրա և ավելացնում ենք վանիլին, կարող եք սոդայի փոխարեն օգտագործել, 2 թեյի գաթալ խրեցուցիչ, 2-ն են լավ է ստացվում, ոչ մի խնդիր չկա, սա էլ այսպես ձերքերով այսպես կխառնենք, ունենք 200 գրամ կարակ, կարակ պետք է լինի սառը վիճակում և քերիչով անցենկացնելու արագ-արագ անցենկացնում, որպիսի սառը մնա, այս խմորը պետք է հետո հանգստանա, գոնե 20-ից 30 րոպե հանգստանալու է սիրելիներս, դրա համար մածունը, ձուն, սառնարանից հենց դուրս բերեք, որպիսի ավելի ու ավելի սառը լինի, վերջ, քերիչը մաքրում ենք, կողքին դնում և ձերքերի հպումով պետք է լավ այսպես մանրացնենք, որպեսի ալյուրը կարակը լավ իրար հետ հարդ գեղեցիկ զանգված ստացվի, այսպես, ավելացնում ենք 200 գրամ մածուն, սիրելիներս իմ մոտ օրինակ մածունը այդքան էլ թանձր չէ, դուք տեսակ, որ ջրիկ է, իհարկե ալյուրի չապը կախված է ձվի մեծությունից և մածունի թանձրությունից, եթե զգաք, որ ալյուր է պահանջում, իհարկե վերջում կարող ենք ավելացնել, հիմա շաղախում ենք ձերքերով, սկսում ենք գեղեցիկ հունցել, հավաքում ենք խմորը, քանի որ ինքը յուղոտ լավ կարակ է պարունակում, կարող է մեզ թվալ, որ ինքը շատ ալյուրի կարիք ունիք, բայց ոչ, հունցելով ինքը տեսեք գեղեցիկ հավաքվելու է, խմորը տեղափոխում ենք, որպեսզի ավելի հեշտ աշխատենք ու սկսում ենք հավաքել, հավաքելու ենք փափուկ, ձերքերին չկպչող, զանգված ենք ստանալու և բաժանելու ենք 2 գնդի, տնելու ենք սառնարանում, որպեսզի հանգստանա, իսկ մինչ հանգստանա խմորը, պատրաստելու ենք խորիզը, տեսեք փափուկ, ձերքերին չկպչող խմոր ենք ստացել, այսպիսի ոչ շատ պինդ, ոչ շատ փափուկ, հիմա 2 մասի ենք բաժանելու, գունդենք անում, դնում ենք տոպրակների մեջ, ինքիշ տափակեցնում ենք, որպիսի ավելի հեշտ սարի, այսպես, դնում ենք սառնարանում և սկսում ենք պատրաստել խորիզը, մոտավորապես 20-ից 30 րոպե գոնը պետք է հանգստանա խմորը, սիրելիներս, մինչ մեր խմորը գոնե 20 րոպե 30 րոպե հանգստանա սառնարանում, պատրաստում ենք խորիզը, ես խորիզի բաղադրատոմս առանձին նկարել եմ, մանրամասն ցույց եմ տվել, ներքևում հղումը կտեղադրեմ, առանձին տեսանյութ ունեմ, բայց ամեն դեպքում հիմա կպատրաստենք, որովհետև հետո շատեր ասում են, բայց ինչի խորիզը պատրաստելու ձևը ցույց չտվեցիք, ես ունեմ այստեղ 250 գրամ ալյուր և ունեմ 100 գրամ կարակ,
Կարակը փափուկ է, կարող ենք հենց ձերքերով էլ տրորենք, այստեղ սառը վիճակում չէ, պարզապես այսպես ավելի համաչափ է լինում։ Ալյուրի մեջ այ այսպես շաղախելով միանգամից քերիչով անցենք ասնում։ Վերջացրեցի, հիմա քերիչը լավ մաքրում ենք, որպեսզի կարակը չպահենք քերիչի վրա։ Տեսեք, այսպես մի քիչ ավելի համաչափ ու ավելի հեշտ է ստացվում ու ավելի արագ։ Քանի որ խմորի մեջ շաքարավազ չկա ընդհանրապես, դուք ընտրեք շաքարավազը որքան եք լցնելու։ Ես 180 գրամ շաքարավազ ունեմ։ Եթե շատ եք սիրում քաղցը լինի, շատ ավելացրեք, բայց 180 գրամից այս չափաբաժնի մեջ խորուրդ չեմ տա, որպեսզի ավելի լավ ստացվի ու ավելի համեղ ստացվի։ Հիմա վանիլինն էլ կավելացնենք, շաքարային վանիլինը, ու սկսում ենք լավ տրորել այնքան, որ ստացվի մեր ուզած մակերեսը, զանգվածը։ Այնքան ենք տրորում, որ զգում ենք կարակը ամբողջովին հավասարաչափ լուծվել է, ձերքերով, ափի մեջ, այսպես գունդ ենք անում, եթե գունդը ստացվում է, նշանակում է մեր խորիզը ստացված է, ձերքի մեկ հպումով ինքը պետք է փշրվի։ Ես արդեն մանրամասն ցույց տված, գեղեցիկ նկարված ունեմ տեսանյութը, սիրելիներս, կարող եք այցելել և դիտել մեկնաբանությունների և նկարագրության բաժում անպայման դուք կարող եք գտնել, ինչպես նաև բաղադրատոմսը, ինչպես ասեցի, նաև տեսանյութի սկզբում։ Հիմա կողք ենք դնում, սպասում ենք ևս 10 րոպե, հիմա 10 րոպե անցել է, ևս 10 րոպե հետո արդեն սկսում ենք պատրաստել գաթան։ Դուրս եմ բերել մեկ խմորը, մեկ գունդը, այդքան էլ շատ չի սառել, բայց ոչինչ, սիրելիներս, կարելի է աշխատել, բայց աշխատում ենք ալյուրի օգնությամ, որովհետև ինքը բավականին յուղոտ է, յուղոտ խմոր է, այնպես որ հաստատ ալյուրի կարիքը լինելու է։ Հիմա պետք է ուղղակի մեր գունդը բացենք, հավասար գեղեցիկ բացելու ենք։ Այսպես, որքան հնարավոր է, տեսեք, որքան բարակ եմ բացել, բարակ եք անում, խորիզը առատ լսնում ենք, շատ համեղ գաթա է ստացվելու, բոլորս է սիրում ենք մեր հայկական համեղ գաթան։ Հիմա աչկաչափով խորիզը բաժանում ենք երկու հավասար մասի, աչկաչափով, որքան ցանկանում եք, ու տարածում ենք։ Եզրերը շատ չենք լցնում, որովհետև ծալելուց մեզ տեղ է հարկավոր, ու սկսում ենք ռուլետի պես գեղեցիկ փաթաթել։ Ինձ թվում է բոլոր կանայք էլ պատրաստել են գաթաներ, բայց նորահարսեր կան, դեռահարս աղջիկներ կան, որ պետք է ձևը իմանան, ես էլ իրենց կօգնեմ։ Այ այսպես, եզրերը այ այսպես ամրացնում ենք, ծայրը նույնպես, շրջում ենք, հիմա գրտնակով զգուշությամբ մի նուրբ ձևով այ այսպես անցնում ենք։ Հիմա երեսին ձու ենք կսելու, ձվի դեղնուց ենք կսելու, կաթը մոռացա, հիմա մի քիչ կաթ հետ կավելացնենք, ինչու ենք կաթ հավելացնում, կամ պետք է ամբողջ ձուն սպիտակուցով օգտագործել, կամ էլ մի փոքրի կաթով պետք է դեղնուցը բացել, ավելի համեղ է լինում, ավելի գեղեցիկ է լինում, համեղը մի քիչ սխալ է, բայց ավելի գեղեցիկ է ստացվում, երբ որ կաթով ենք բացում։ Կարելի է նույնիսկ մի քիչ ձետ ավելացնել, դա էլ հատուկ փայլ է տալիս, այնպես որ յուրաքանչյուր տանկ տիկին իր ձևով է անում։ Հիմա կքսենք, պատարակաղով էլ նախշեր կանենք ու հետո կտրատելու ենք։ Կտրատելուց այսպիսի դանակով ենք կտրատելու, Հայաստանից եմ ձեր կբերել, այստեղ երևի արդեն իմ մշտական հետևորդները
գիտեն, որ այստեղ չեն վաճառում, նույնիսկ այն, որ ձերք էի բերել on-line հարթակում, ընդհանրապես կապ չունի այս մեր ավանդական, այսպես ասած, գաթայի դանակի հետ, որովհետև սրանով կտրվածքը ավելի գեղեցիկ է ստացվում։ Եթե զգաք, որ դանակը կպչուն է, կարելի է մի քիչ ալյուր անել ու ոչ մի խնդիր չկա։ Եվ վերջինը մի քիչ այսպես աջ ու ձախ անեմ, որպեսզի կարողանամ տեղավորեմ։ Վերջ, ուղարկում ենք ջերոս, թխելու ենք 150 աստիճանում, 150-ից 200 աստիճան կախված է, ում ջերոս ինչպիսին է, օրինակ իմ ջերոցում 150 աստիճանում ես արդեն փորձել եմ, լավ ստացվում է, ցանկացած տեսակի խմորեղ են հիմնական 150-ից 190-ը լավ է ստացվում, եթե ջերոցը լավ է աշխատում, աշխատում է նաև օդափողիչը, ուրեմն շատ լավ կթխվի 150 աստիճանում, մինչև գեղեցիկ բարձրանա ու կամերաթուշ լինի, մոտավորապես 30 րոպե անհրաժեշտ է լինելու։ Ես հիմա երկրորդը կպատրաստեմ, արդեն կհանդիպեմ, երբ պատրաստ լինի։ Մեր համեղ բուրումնավետ հայկական հոտն ու համը տարածվեց ամբողջ Իտալիայով, ես համոզված եմ նաև, որ հասավ ձեզ Հայաստանում, սիրելի հետևորդներ և հայեր։ Հիմա ես կփորձեմ, կասեմ համը ինչպիսին է, դուք պատրաստեք, նկարները ուղարկեք, գիտեք ինչպես պետք է ուղարկեք, Instagram-ով, Facebook-ով, Telegram-ով, այդ սոցիալական հարթակներում ես կարող եմ տեսնել ձեր նկարները, գտեք ինձ Iras World Channel անունով կամ Facebook-ում Հայ Իտալական խոհանոց։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, հուսով եմ, որ խնդրանքս կկատարեք, լայքեր և մեկնաբանությունները չեք մոռանում, բաժանորդագրվում եք, որպեսզի ալիքը տարածվի և մեր համեղ ուտեսները նույնպես տարածվեն աշխարհով մեկ։ Ես հիմա կփորձեմ ու կասեմ համ ինչպես մի շատ փափուկ, դրսից խրթխրթան, իսկ ներսից շատ փափուկ գաթաներ են ստացվել։ Կարելի է մի գավաթ սուրճ խմել։